Ալմաաթայի հռչակագրին Ադրբեջանը չի ուզում հողում տալ խաղաղության պայմանագրում, որ այն չդառնա հիմք նաև այլ երկրների հետ հարաբերություններում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանի կարծիքով, սա է պատճառը, որ Բաքուն չի համաձայնում Ալմաաթայի մասին տող ունենալ խաղաղության պայմանագրի նախագծում։ Ալմաաթայի հռչակագրի ֆիքսումը միայն Հայաստանի, ենթադրում եմ, դա իմ ենթադրությունն է, որ միայն Հայաստանի հետ հարաբերություններում չէ, որ Ադրբեջանը արձանագրելու է, նաև գուցե այլ երկրների հետ, և գուցե նաև ԱՊՀ որոշ այլ երկրներին ձեռնտու չէ այդ Ալմաաթայի հռչակագրի ֆիքսումը։ Իսկ ավելի պարզ պատճառն այն է, Ջուլհակյանի, որ խաղաղության հասնելու հարցում կառուցողական չէ Ադրբեջանը։ Մեզ համար նորություն չէ, որ Ադրբեջանը առանձնապես կառուցողական գործընկեր և հարևան չէ։ Ադրբեջանի կողմից նույն ապակառուցողականությունն են նկատում նաև ընդդիմադիրները սահմանազատման հարցում։ Ադրբեջանը իրականացնում է այն, ինչ իր շահերից է բխում։ Մեկ դեպքում, օրինակի համար, Գիրանցի հատվածում, Տաուշի հատվածում, երբ ինքը պարտադրում է սահմանազատում և սահմանագծում, ինքը կարող է հղում կատարել քարտեզներին, Ալմաաթայի պայմանագրին, իսկ մյուս դեպքում, ինչ իրեն ձեռնատու է, ինքը չի համաձայնում դրան։ Մենակ Փաշինյան, Միրզոյան, Արարատ զույգի օրոք Ալմաաթայի հռչակագիրը դարձավ հայ-ադրբեջանական բանակցություններում հիմնարար փաստաթուղթ, մինչև այդ երբևէ չի օգտագործվել։ Ադրբեջանը տեղյակ չէր երևի 30 տարի այդ թղթից, կամ Մինսկի խմբի համանախագահները տեղյակ չէին, որտեղ մի հատ հրաշագործ թուղթ կա, որ բերում ես ամեն ինչը լուծումը։ Հայաստանի իշխանությունը շարունակում է պնդել, որ սյունապատ սահմանազատում անելով անվտանգության երաշխիքներ է ստեղծում ու նվազեցնում Ադրբեջանի պատերազմ սկսելու հավանականությունը։ Անենց խրոխտ դեմքով են հողեր հանձնում, նախանձելես գալիսը։ Եվ ինչու՞մ է կայանում այս ամբողջ գործընթացի մեծագույն խնդիրը։ Մարդկանց ճիշտն ասեք։ Եկեք ասեք, Ադրբեջանը մեզ ստիպել է, իրենց ստիպել է, որպեսզի այս գյուղերը հանձնենք, հետո թե ինչ կհանձնենք, չգիտենք։ Անվտանգության սյուները տնկելուց հետո այդ հատվածը համարվում է սահմանազատված, այդ տեղից հայկական զինուժը պետք է դուրս գա, տեղը զիջելով սահմանապահներին, պնդումները, թե այդպես նվազում է ագրեսիաների հավանականությունը, շխտում է պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը։ Աշխարհի պատմության մեջ բոլոր ագրեսիաները իրականացվել են տոլհավ էլ հայտնի, որոշ դեպքերում սահմանազատված, սահմանագծված սահմաններով։ Տենց ա, երկրներ էլ բանակի վրա թոփող չծախսեն էլի։ Փաշինյանի մշակած նոր անվտանգային մեխանիզմը սահմանին ծառեր տնկելու պատշարել Մամիջանյանն առաջարկում է ներկայացնել խաղաղության Նոբելյան մրցանակի։ Թող առաջադրվի որպես ամբողջ աշխարհում անվտանգության բան, այդ բաները, այդ թմբերը, Իսկանդեր, Միգ, Բլեք Հոուք, դրանք բոլոր անիմաստ բան, ինչ են փող ծախսում, բան, ատոմային զենք, բան, թումբ, սահմանային թումբ, ձեր անվտանգության երաշխիքը, ավսյո, այդ դա թողնի ԿՊ-ի հաջորդ տարվա բանը, սլոգանը։ Անվտանգության սյուներ Հայաստանի իշխանությունը տնկում է իր կարծիքով 29,743 քառակուսի կիլոմետր տարածքում ինքնիշխանություն ունենալու համար։ Երեկ Փաշինյանը կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ պնդել էր, թե նրանք, ովքեր համաձայն չեն 29,743 թվի հետ, ճանապարհ են բացում, որ որոշ մարդիկ ասեն, Հայաստանի տարածքը 23 քառակուսի կիլոմետր է։ Նիկոլ Փաշինյանը ասում էր սրանից մի որոշ ժամանակ առաջ, որ 29,800 քառակուսի կիլոմետր է, և իրենք միլիմետրի չափով գիտեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պարզվեց, որ 29,800 չէ, 29,743 է։ Իրականության մեջ այսօր արդեն մնացել է 29,500։ Պաշտպանության նախկին նախարարը բացատրում է, որ սահմանազատման գործընթացի ընթացքում կոնկրետ թիվ նշելը սահմանափակում է բանակցող կողմի հնարավորությունները։ Նշել 29,743 քառակուսի կիլոմետր այս իրականության մեջ նշանակում է նշաձողը իջեցնել կամ նշաձողը, չգիտեք, մինիմումի վրա պահել։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարի խոսքով 29,800 քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետության տարածքը, այնպես ինչպես սովորել ենք բոլորս դպրոցական դասագրքերից։ Եթե ձեր հարցը վերաբերվում էր Հանրապետականում հավաքվել են, դա քննարկել են, թե չէ, Հանրապետականի հիմնադիր հայրերը այդ սահմանները գծել են ժամանակին։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։